Ազգային ժողովի առաջին ընտրությունների արդյունքները դեռ հայտնի չեն ընտրություններից 2 օր հետո, սակայն արդեն փաստ է, որ Լևոն Տեր-Պետրոսյանին աջակցող Հանրապետություն միավորումը եւ իշխանամետ Շամիր Ամկանանց կուսակցությունը հաղթահարել են անցողի շեմը։ Գրեթե կասկածի տեղիք չի տալիս այն փաստը, որ խորհրդարան կմտնի նաեւ ընդդիմադիր 3 կուսակցություն։ Ընտրություններից եւ հարակվեից 2 օր հետո ԿՀ ընդդիմադիր 6 անդամները հանդես են գալիս հայտարարությամբ եւ դժգոհում, որ ընտրությունների օրը ԿՀ-ն 2 ժամով երկարացրել էր քվեարկության ընթացքը։ Դա բավական է ընտրություններն անվավեր ճանաչելու համար, ասված է հայտարարության մեջ։ Թերի ընտրացուցակների պատճառով Հայաստանում ոչնչացվել է 100,000 քաղաքացի, 1999-ի ընտրություններից հետո, հայտարարում է Պարուհի Հայրիկյանը։ Նա ասում է, որ ընտրացուցակներում միտումնավոր տեղ չեն գտել հատկապես իր հայացքները կիսող մարդիկ։ 1999-ի խորհրդարանի ընտրությունների մասին ամերիկացի դիտորդների գնահատականներն ի տարբերություն ԵԱԿ դիտորդների գնահատականների ավելի անողոք են, Հայաստանը չկարողացավ հաղթահարել խախտումներով ուղեկցվող ընտրական գործընթացների ավանդույթը։ Ի թիվս այլ խախտումների նրանք արձանագրել էին նաև ընտրական հանձնաժողովներում տեղերի արգու վաճառք։ ԿՀ հրապարակած տվյալներով 1999-ի ընտրություններին մասնակցել է 1,014,000 ընտրող։ Ընտրությունների հաջորդ օրը երեկոյան ԿՀ-ն հրապարակում է քվեարկության նախնական արդյունքները, 5%-ն անցել է 5 քաղաքական ուժ, առաջին տեղում Միասնություն Դաշինքն է ավելի քան 43%-ով, երկրորդ տեղում Հայաստանի Կոմկուսն է 12%-ով, Դաշնակցությունը 7.8%-ով երրորդն է, Իրավունք և Միաբանությունը 7.2%-ով չորրորդը, իսկ Կոորդինաց Երկիրը 5%-ով 5-րդը, Վազգեն Մանուկյանի գլխավորած ԱԺՄ-ը խորհրդարան է մտնում 5%-ով։ 2003-ի խորհրդարանում հանրապետականը կունենա 41 պատգամավոր, կուսակցությունը ձգտելու է պահպանել վարչապետի աթոռը, ասում է ՀՀ կնախընտրական շտաբի պետ Գալուստ Սահակյանը։ Երրորդ տեղը գրաված ՕԵԿ-ը պատգամավորների թվով կլինի երկրորդը, քանի որ օրինաց երկրի 9 թեկնածու անցել է մեծամասնական ընտրակարգով։ Արդարություն Դաշինքը հավաքել է ավելի քան 14%, ինչի դիմաց Դաշինքը կարող է ստանալ 14 մանդատ։ 2007-ի ընտրությունների հաջորդ օրը 5%-ի շեմը չհաղթահարած մի քանի կուսակցություններ բողոքի անհրաավակ են կազմակերպում ազատություն հրապարակում։ Միջազգային դիտորդները արձանագրում են բարելավում նախորդ ընտրությունների համեմատ, Եվրամիության նախագահությունը նույնպես ընտրությունները գնահատում է ընդհանուր առմամբ ազատ և արդար։ Համեմատաբար հաջող ընտրությունների առիթով այս ժողովրդին շնորհավորողների մեջ է Հայաստանում Ամերիկայի դեսպանատունը։ 2007-ի ընտրություններից 2 օր հետո նախագահ Ռոբերտ Քոչարյանը բոլորին շնորհավորում է ազատ արդար և թափանցիկ ընտրությունների առիթով։ Տեղ գտած թերություններն ու ընտրախախտումները մանրակրկիտ կերպով ուսումնասիրվելու են, անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելու և օրինականությունը վերականգնելու նպատակով, ասում է պարոն Քոչարյանը։ 2012-ի ընտրություններին չմասնակցած Արամ Կարապետյանը ընտրություններից 2 օր հետո հայտարարում է, որ քվեարկության արդյունքները նկարված են, նույնիսկ հանրապետական նստարադա չի հերքում, որովհետև իշխանության 3 ուժերը վերցրել են խորհրդարանի 80%-ը։ Դուս է գալիս ժողովուրդ, մենք ինչքան ձեզ ճնշում ենք, ինչքան ձեզ ստիպում ենք այստեղից գնալ, ինչքան մենք ստիպում ենք, որ դուք աղքատ ապրեք, այնքան դուք մեզ ավելի շատ ձայն եք տալիս։ Ընտրությունը քոնն է, Հայաստանյան դիտորդական կազմակերպությունը գրեթե ոչ մի դժգոհություն չունի 2012-ի խորհրդարանի ընտրությունների ընթացքից։ Եթե մի քանի խախտումներն իշխանությունները շտկեն, այս կազմակերպությունը վստահ է, որ հաջորդ տարվա նախագահի ընտրություններն ավելի լավը կլինեն։ Եթե մենք վերցնենք և դիտարկենք ուրեմն տոկոսային հարաբերությամբ խախտումների այդ տեղամասերի թիվը, կտեսնեք, որ դա այն տոկոսը չի կազմում, որ ինչ-որ կանգնես և հայտարես, որ ազդել են ուրեմն արդյունքների վրա։ Ընտրություններն ազատ ու արդար չէին Վանաձորի Հելսինկյան գրասենյակի կարծիքով, իրենք հարյուրավոր ընտրատեղամասերում արձանագրել են կարուսել ընտրակաշարք, որոնցում ներգրաված էին Հանրապետականը, Դաշնակցությունը և ԲՀԿ-ն։ Եվրոպացի դիտորդների համեմատաբար դրական կարծիքն ընդունելով, գրասենյակի պետ Արթուր Սաքունցն ասում է, որ նրանք հաշվի չեն առել մեկ բան։ Եթե օրինակ Սյունիքի մարզպետի կողմից կնոջ նկատմամբ ուրեմն բռնությունը քրեական պատասխանության առարկա չի հանդիսանում, ապա բնականաբար պատկերացնում չէ՞ մարզում ընտրողները ինչ վիճակում պետք է գտնվեն։ Ընտրություններից 2 օր հետո պայթյուն է որոտում Երևանի Փարպեցի փողոցի վրա գտնվող DIY բարում։ Դրսում տեղադրված տեսակցիկներն արձանագրել են պայթեցնողների առարկը, ենթադրվում է, որ պայթյունը կապ ունի ակումբի ազատամիտ բնույթի հետ։ Դա հայկական ազգային տենց նացիստական, ֆաշիստական խմբավորում է, որ շատ մարդկանց է վնաս տալիս։ Ծոմակի և ծոմակի այդ շուրջ հավաքող երիտասարդները շատ ազատ են, շատ լիբերալ,
Եվ դա դուր չի գալիս մեր պետությանը, մեր պետության իշխանություններին դուր չի գալիս, եւ դրանք իրանց այդ շիստորկեքին ուղարկում են այսպես գործողություն անելու։ Ընդդիմությունն այսօրը հավաքվում է Ազատության հրապարակում։ Հայազգային կոնգրեսը հայտարարում է, որ ձեռնարկելու է բոլոր քայլերը ընտրությունների արդյունքները չեղյալ հայտարարելու համար։ Արդեն դիմել է Սահմանադրական դատարան, որի որոշումից կախված կդիմեն նաև եվրոպական ատյաններին։ Այս համակարգը, այս տղան, որ վերացնում է, դրանից հետո Հայաստան չի լինի։ Ես ձեզ խոսք եմ տալիս, որ մի քանի մարդը հերիք են ընդնելու, որ ձեր խրտությունը տնկաչոք խնդրի։ Սնկացող խնդրի իրայք մեր բարվելու համար։ Ոչ ահաբեկումները, ոչ բռնությունները, ոչ էլ քաղաքակիրթ աշխարհի անտարբերությունը մեզ չեն կոտրելու։